Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից ARM TV-ս հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtvs.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp Viber +374 98 701 701։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հեռուստալրագրության ոլորտում հաջողության են հասել սփյուռքահայերից շատ-շատերը, բայց ոչ բոլորն են փորձում օգտագործել իրենց ռեսուրսները հայերի համար կարևոր խնդիրները լուսաբանելու համար։ Մեր հաջորդ հաղորդման հերոսին Կալիֆոռնիայի հեռուստադիտողները ճանաչում են ոչ միայն որպես պրոֆեսիոնալ հաղորդավարի, այլ նաև որպես համայնքին հավատարիմ մարդու։ Էլինա Աբովյան, մուլտիմեդիա լրագրող, հեռուստահաղորդավար, Լոս Անջելեսից հեռարձակող Քեթի LA հեռուստաընկերության առավոտյան լուրերի թողարկման մեկնաբան։ I'm Lena Abovian in Tarzana. Tonight coming up, this is the intersection where Corey felt... Զրույցից առաջ սովորաբար ես զրուցակցիս արմատներով եմ հետաքրքրվում։ Որտեղացի էին ձերոնք։ Ծնողներս երկուսս էլ Երևանից են, ես Երևանում եմ ծնվել։ Մամայիս կողմը տատիկս Ռուսաստանից է եւ մնացածը Երևանից։ Հիմնական երկու պապիկներս է, բայց Քյավառից են։ Ինչով էին զբաղվում ծնողները Երևանում։ Մամաս բիոքիմիայի մասնագետ է եղել, ինքը դաս է տվել Երևանում, պապաս է էկոնոմիստ, էկոնոմիկս դաս սովորել։ Որտեղ էիք ապրում Երևանում։ Հենց Երևանի կենտրոնում, բայց իհարկե ես չեմ հիշում, որտեղ մի տարեկան էի, երբ որ եկանք ստեղ, բայց լսել եմ, որ փողոցի վրա ենք ապրում, բայց գիտեմ, որ կենտրոն ենք ապրում, Վարդան Մամիկոնյանի արձանի մոտ։ Լավ տեղ է։ Որ թվականին տեղափոխվեցիք Ամերիկա։ 1987 թվին։ Շարժումից առաջ դեռ։ Այո, շարժումից առաջ պապայիս ընկերը, որ ստեղ էր ապրում եւ շուտ վայեկած էր Ամերիկայում, պապայիս մի ձևի համոզեց եւ այդ ժամանակ շատ հայեր չկային ստեղ։ Մենք սկզբից եկանք Հոլիվուդում ենք ապրում 6 ամիս, բայց մամաս ոնց ասեմ, իր տեղը չէր գտնում։ Շատ տարբեր էր, պատկերացրեք, այդ ժամանակ Հոլիվուդում ապրելը համեմատաբար Երևանում ապրելը։ Սա եկանք Գլենդել, որը որ մի քիչ ավելի հեշտ էր, որտեղ հայեր կային, մեր հարևանները հայեր էին։ Այդ ժամանակ մամաս էլ, պապաս էլ սկսեցին դպրոց գնալ, անգլերեն սովորել։ Ես իհարկե փոքր էի։ Եղբայրս 9 տարեկան, ինձ 8 տարի մեծ է։ Երբ փոքր էիք, ինչ էիք երազում դառնալ Էլինա։ Եթե կարող եմ ակնարկելով բացատրել, I always had a fascination with television. Միշտ ցանկացել եմ հեռուստահաղորդավար դառնալ։ Հեռուստատեսությունում աշխատելու մասին եմ երազել դեռ վաղ մանկությունից։ 4-5 տարեկան էի, երբ ծնողներս ինձ նստեցնում էին հեռուստացույցի առջև, այդ թվում նաև լրատվական թողարկումներ դիտելու, որպեսզի ավելի լավ տիրապետեմ անգլերենի։ Մենք այդ ժամանակ դեռ նոր էինք Հայաստանից Ամերիկա տեղափոխվել։ Գիտեք ինչն է հետաքրքիր։ Գուցե զուգադիպություն է, գուցե ճակատագիր, բայց այն ժամանակ դիտում էի սովորաբար հենց KTLA հեռուստաընկերության լուրերը ու հետևում էի այն հաղորդավարների մեկնաբանություններին, որոնց հետ հիմա աշխատում եմ։ Դեռ այն ժամանակ էի ես հիացած հաղորդավարների պահվածքով, նրանց պրոֆեսիոնալիզմով ու հավասարակշռվածությամբ։ Մտածում էի հրաշալի կլիներ, եթե մի օր էլ ես կարողանայի ահա այդպես նստել տեսախցիկի առջև ու կարևոր ինչ-որ իրադարձություն մեկնաբանել։ Իհարկե հետո պարզեցի, որ այդ աշխատանքը այդքան հեշտ չէ, ինչպես թվում է։ Բայց երջանիկ եմ, որ հետևողական եղա ու կարողացա հասնել նպատակիս։ Ծնողները լուրջ վերաբերվեցին, երբ ասացիք, որ ուզում եք դառնալ հեռուստալրագրող։ No, that was my secret at the time. Ոչ, գիտեի, որ իրենց դուրը չի գա, ու այդ պատճառով մտադրությունս իրենցից գաղտնի էի պահում։ Կյանքիս ընթացքում տարբեր հետաքրքրություններ եմ ունեցել։ Հետաքրքրված եմ եղել քաղաքականությամբ, PR-ով, մարքեթինգով, տպագիր մամուլով։ 22 տարեկան էի, երբ աշխատում էի թերթի համար որպես լրագրող, հաճույքով էի անում գործս։ Բայց միևնույն է, զգում էի, որ տեսախցիկի դիմաց աշխատելու ցանկությունս ոչ միտեղ չի կորել։ Գիտեի, որ դրա համար որոշ ընդունակություններ ունեմ։ Դա էր պատճառը, որի վերջո համարձակվեցի փոխել մասնագիտացումս։ Սկսեցի հեռարձակվող լրագրություն սովորել։ Սովորելը հեշտ է, դժվար է հետո սովորածդ գործնականում կիրառելը։ Դժվար է, քանի որ ստիպված է սկսել ամենացածր կետից, ամենափոքր քաղաքում, ամենամանր խնդիրների լուսաբանումից։ Ես ապրում էի Լոս Անջելեսի պես մեծ քաղաքում։
Այստեղ էին ծնողներս, ընկերներս, փեսացուս։ Ստիպված էի իրենց բոլորին թողնել ու տեղափոխվել ինձ բոլորովին անծանոթ քաղաք, քանի որ հեռուստատեսության ղեկավարությունը այդպես էր ուզում։ 25 տարեկան էի, երբ հաստատվեցի Սան Լուիս Օբիսպո քաղաքում։ Հեռուստատեսությունում իմ առաջին աշխատանքն էր։ Էլինա Աբովյանը լրագրություն է սովորել Կալիֆոռնիայի համալսարանում։ Ավարտելով այն, նա սկսել էր համագործակցել CBS հեռուստաընկերության ու LA Today.com տեղեկատվական կայքի հետ։ Այնուհետ աշխատանքի անցավ NBC-ում, աշխատելով Սան Լուիս Օբիսպո քաղաքի թղթակցական կետում։ Այնտեղից ապահովում էր Կալիֆոռնիայի ափի-կենտրոնական հատվածում կատարվող իրադարձությունների լուսաբանումը։ Մի քանի տարի անց միացավ Fox 5 հեռուստաընկերության թիմին, աշխատում էր Ֆրեզնոյում, պատասխանատվություն կրելով Սան Ֆերնանդո դաշտավայրում նորությունների համար։ Ավելի ուշ տեղափոխվել էր Սան Դիեգոյի թղթակցական կետ։ Միաժամանակ հոդվածներ էր գրում Los Angeles Times 30 ու Las Vegas Review ամսագրի համար։ 2015 թվականին ամերիկյան հեռուստատեսային ակադեմիայի Էմմի մրցանակի էր ներկայացվել լավագույն լրագրող անվանակարգում։ Երիտասարդ եռանդուն լրագրողի վրա ուշադրություն դարձրեցին KTLA հեռուստաընկերությունում։ Ալիքի լրատվական ծառայության ղեկավարը անձամբ էր եկել Սան Դիեգո նրան համազգային հեռուստաշուկայում աշխատանքի առաջարկ անելու համար։ Հիմա Էլինա Աբովյանը զբաղվում է սիրած գործով իրադարձություններ մեկնաբանելով KTLA Morning News լրատվական հաղորդման եթերում։ Էլինան 4 լեզվի է տիրապետում, ամուսնացած է, ունի որդի։ Էլինա, ինչ-որ մասնագիտացում կար ձեզ մոտ քաղաքականություն, տնտեսություն, մշակույթ։ No, general assignment. Every day you have to become an expert. Ոչ, մասնագիտացում չեմ ունեցել։ Ամեն օր ստիպված էի դառնալ փորձագետ մի նոր ոլորտում։ Հանձնարարությունը ստանում էի ու սկսում թեման հետազոտել, ուսումնասիրել։ Իսկ ինչն է ձեզ ավելի հարազատ, որ թեմաները, ձեզ ավելի հետաքրքիր է քաղաքական թեմայով վերլուծություն կամ տեսանյութ ռեպորտաժ պատրաստել, ներկայացնել, թե միգուցե տնտեսական, մշակութային, այլ։ I love to tell stories about people. Ինձ դուր է գալիս պատմել մարդկանց մասին, մարդկանց պատմություններ ներկայացնել։ Օրինակ, աննախադեպ բարդ վիրահատության արդյունքում վերակենդանացած մարդու պատմություն, կամ աղետ վերապրած մարդու պատմություն։ Պատմությունն մի մարդու մասին, ում կյանքը փրկել է էքստրեմալ պայմաններում։ Ես ինքս չեմ վախենում կյանքի խոչընդոտներից, ու սիրում եմ ներկայացնել մարդկանց, որոնք կարողանում են հաղթահարել խոչընդոտները։ Լինա, ձերպես հազարավոր լրագրողներ սկսում են կարիերա, բայց իհարկե ոչ բոլորն են դառնում հաղորդավար։ Ինչպես ձեզ հաջողվեց այն, ինչ ուրիշների մոտ չստացվեց։ Դե առաջինը պետք է սկսենք ձգտումից։ Դե ձգտումը բոլորը կարծես թե ունեն, բայց իրենց մոտ չի ստացվում։ Դե, ես I can't speak for anyone else. Երբ նոր էի սկսել լրագրությամբ զբաղվել, ամեն ինչ չէ որ հեշտ էր ստացվում։ Սան Լուիս Օբիսպոից վերադառնալուց հետո ուզում էի գործի տեղավորվել Fox հեռուստաընկերության Սան Ֆրանցիսկոյի խմբագրությունում, բայց այն ժամանակ այնտեղ լրագրողի թափուր տեղ չկար։ Թափուր էր միայն օպերատորի տեղը։ Ես օպերատոր չեմ, բայց տեսախցիկով նկարահանելու փորձ ունեցել էի։ Ասացի, որ կարող եմ ու պատրաստ եմ իրենց համար որպես օպերատոր աշխատել։ Եթե ինձ թույլ տան նաև լրագրությամբ զբաղվել։ Եվ տնօրենը համաձայնեց։ Կարծում եմ աղջիկներից քչերն են որպես օպերատոր աշխատել։ Ընդունված է համարել, որ դա տղամարդու գործ է։ Բայց ես դա արել եմ։ Ու դա լավ է։ Դա ինձ իրավունք է տալիս վստահ ասել, որ գիտեմ հեռուստատեսային լրագրությունը բոլոր կողմերից։ Իմ մասնագիտական կարիերայի նոր փուլը սկսվեց, երբ Սան Դիեգո քաղաք գործուղվեցի եւ այնտեղի թղթակիցը դարձա։ Սան Դիեգո տեղափոխվելը ինձ համար մեծ ձեռքբերում էր, քանի որ մոտեցնում էր այն օրը, երբ ինձ Լոս Անջելեսի առաջատար հեռուստալիքներից մեկում աշխատելու իրավունք պետք է տային։ Դուք տարբեր հեռուստաընկերություններում եք աշխատել, սովորաբար հեռուստալրագրողը հայտնի կադրով հայտնի հեռուստալրագրողը ասոցիացվում է կոնկրետ այդ հեռուստաընկերության հետ։ Ամերիկայում ընդունված է այդպես փոխել ալիք, տեղափոխվել այլ հեռուստատեսություն։ You have to in order to rise. Ես փոքր հեռուստաընկերությունից տեղափոխվում էի ավելի մեծ հեռուստաընկերություն։ Երբ զգում էի, որ բավական աճել եմ պրոֆեսիոնալ առումով, տեղափոխվում էի ել ավելի մեծ լսարան ունեցող հեռուստաալիք։ Ամենախոշորները գործում են Լոս Անջելեսում։ Եթե ուզում ես Լոս Անջելեսում աշխատել, KTLA-ի պես լուրջ ալիքում պետք է սկսես փոքր հեռուստաընկերությունում աշխատելուց։ Ինչ է իրենից ներկայացնում հեռուստաընկերությունը, որում դուք եք այժմ աշխատում։
KTLA-ը Լոս Անջելեսի ամենահին ու ճանաչված հեռուստաալիքն է։ Այն հիմնադրվել է դեռևս 1947 թվականին։ Առաջին մասնավոր հեռուստաընկերությունն էր, որը Ամերիկայի արևմտյան ափում հեռարձակելու լիցենզիա ստացավ։ KTLA-ի հաղորդումները բոլորը սիրում են, մանավանդ առավոտյան լուրերը։ Ես աշխատում եմ հեռուստատեսային ասպարեզի ամենափորձառու մասնագետների հետ։ Նրանցից մի քանիսը այդ գործով են զբաղվում 40-ից ավելի տարի։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Լինա, ասացիք, որ ձեզ ավելի հետաքրքիր է մարդու պատմություն պատմել։ Այ ամենահետաքրքիր պատմությունը, որը դուք պատմելու առիթ եք ունեցել, որն է եղել, կհիշեք։ Ամենահետաքրքիր գործը, որ երբևէ արել եմ Բոստոնում հայտնի գիտնական Թաներ Աքչամի հետ հարցազրույցներ։ Նա ազգությամբ թուրք է, բայց հայոց ցեղասպանության ճանաչման ամենահետևողական ջատագովներից մեկը։ Ցեղասպանության հարցերով փորձագետ է, պատմաբան։ Ինձ համար դա զարմանալի էր, չէ՞ որ թուրքերի մեծ մասը ժխտում է ցեղասպանության փաստը եւ պայքարում է դրա ճանաչման դեմ։ Իսկ այդ խիզախ մարդը մահվանը հակառակ պահանջում է դատապարտել օսմանցի դահիճներին։ Նա դրա համար իր հայրենակիցներից սպառնալիքներ է ստանում։ Բայց չնայած դրան շարունակում է խոսել ցեղասպանությունը ճանաչելու անհրաժեշտության մասին ու պատմական բացառիկ ապացույցներ է հայտնաբերում։ Իր արդար պահանջը հիմնավորելու համար։ Իր էթնիկ պատկանելությունը իրեն բոլորովին չի կաշկանդում։ Արդարությունն ու ճշմարտությունը իր համար ամենից վեր է։ Թաներ Աքչամը ինձ հիացրեց։ Էլինա, ես նկատել եմ, տեսել եմ ձեր մի քանի տեսանյութերը ցեղասպանության թեմայով, հեռուստաընկերության լրատվականի ղեկավարները վստահում են ձեզ մատուցել այդ թեման, չէ՞ որ դուք չեք կարող օբյեկտիվ լինել հայ լինելով։ Հեռուստադիտողն էլ, երբ դիտում է հայի կողմից պատրաստված նյութը, կարող եմ կարծել, թե նա օբյեկտիվ չի, նա կողմերից մեկն է ներկայացնում։ I don't think I give my bosses an option. Չեմ կարծում, որ իմ գործատուն այդպիսի մարդ է, որ կարող է այլ կարծիք ունենալ ցեղասպանության մասին, քան իմ կարծիքն է։ Տարվա ընթացքում ես մի քանի անգամ հայոց ցեղասպանությանը վերաբերող նյութեր եմ պատրաստում։ Խմբագրությունում միշտ համառորեն պնդում եմ, որ այդ թեմային ավելի մեծ ուշադրություն դարձվի։ Ապրիլի 24-ին նախորոք եմ սկսում պատրաստվել։ 6 ամիս շուտ եմ ներկայացնում նյութերը, ասելով, ահա այս մասին եմ ուզում պատմել։ Կարծում եմ ղեկավարներս հասկանում են, որ իմ առաջարկները կարևոր են հասարակության համար։ Մեր հեռուստադիտողը ուզում է իմանալ այդ մասին, բայց ցեղասպանության մասին նյութեր պատրաստելիս ես այնուամենայնիվ ձգտում եմ չկորցնել օբյեկտիվությունը եւ խնդիրը տարբեր կողմերից եմ ներկայացնում։ Դե դա արդեն պրոֆեսիոնալ էթիկայի հարց է։ Ինձ դժվար է լինում թաքցնել զգացմունքներս, բայց պարտավոր եմ։ Ցեղասպանության 100-րդ տարելիցի օրերին ես հարցազրույց անցկացրի ամուսնուս պապի հետ։ 2015 թվականի ապրիլի 24-ին նա դարձել էր 100 տարեկան։ Նա ցեղասպանությունը վերապրածներից մեկն էր։ Իմ պատրաստած նյութը շատերին էր հուզել։ Թեև 1915-16 թվականներին նա դեռ նոր էր քայլել սովորում։ Լավ գիտեր իր ընտանիքի գաղթի պատմությունը։ Գաղթի ճանապարհին սպանել էին նրա ծնողներին ու ընտանիքի անդամներից եւս մի քանիսին։ Նա հրաշքով էր ողջ մնացել։ Կարողացել էր ոտքի կանգնել, ընտանիք կազմել։ Այնքան շատ են նման պատմությունները։ Կուզենայի բոլորն էլ պատմել։ Գործատուս բոլորովին դեմ չէ, որ ես ներկայացնեմ այդ պատմությունները։ Դեմ չէ, քանի որ գիտի, որ այդ ամենը ճշմարտություն է։ Դա քարոզչություն չէ, ցեղասպանությունը անվիճելի փաստ է։ Էլինա, մի բան է լինել հեռուստալրագրող, մի քիչ ուրիշ բան է լինել հեռուստահաղորդավար։ Ինչն է ավելի հետաքրքիր։ Օրինակ, երբ ես էի լուրերի հաղորդավար, ինձ համար այդքան էլ հաճելի չէր ուրիշի պատրաստած նյութը մատուցել։ Ինձ ավելի հետաքրքիր է ինքնուրույն անել դա։ Իսկ ձեր դեպքում ինչպես է։ For me, it's always about the story. It's not about myself. Ինձ համար կարևոր է պատմությունը։ Ու նշանակություն չունի ես եմ այն գտելու պատրաստել, թե մեկ ուրիշը։ Ես կարևորում եմ փաստը ու պատմության ճշմարտությունը։ Կարծիքս կամ զգացմունքներս ես ինձ եմ պահում։ Դա վերաբերում է եւ ուղիղ եթերում իմ արած մեկնաբանություններին, եւ իմ պատրաստած տեսանյութին։ Այդ երկու գործերն էլ ինձ հավասարաչափ դուր են գալիս։ Նա Միացյալ Նահանգներում լրատվամիջոցների ասպարեզում կան եւս մի քանի հայտնի հաջողության հասած հայրենագիցներ,
Ճանաչում եք նրանց, առնչվում եք նրանց հետ։ I know a few of them and it's always inspiring. Ճանաչում եմ ազգությամբ հայ հայտնի լրագրողներից մի քանիսին։ Ոգևորվում եմ, երբ հաջողված հայի եմ հանդիպում։ Ցանկացած ասպարեզում, առավել ևս հեռուստատեսային բնագավառում կամ մամուլում։ Մեր հայրենակիցներից շատերին է հաջողվել լավ ինքնադրսևորվել ժուրնալիստիկայում։ Ահա նրանցից միայն մի քանիսը։ Ռոջեր Թաթարյանը United Press International լրատվական գործակալության տնօրենն է եղել։ Երկար տարիներ հեղինակավոր լրագրողական Պուլիցերյան մրցանակի ժյուրիի անդամ էր։ Տարբեր պետական գերատեսչություններում հասարակայնության հետ կապերի հարցով խորհրդական է եղել։ Բեն Հայկ Բաղդիկյանը եղել է Washington Post թերթի գլխավոր խմբագրի տեղակալ։ Մինչ այդ պաշտոնին նշանակվելը սունյակներ է վարել այդպիսի հեղինակավոր պարբերականներում, ինչպիսիք է New York Times-ը, Boston Globe-ը, Fortune-ը։ Պուլիցերյան մրցանակի է արժանացել։ Ժուրնալիստիկայի մի քանի դասագրքեր է գրել։ Ֆիլիպ Թերզյանը Weekly Standard ամսագրի գլխավոր խմբագիրն է։ Եղել է Los Angeles Times, New Republic թերթերի խմբագրի տեղակալ։ Աշխատել է Reuters եւ US News and World Report լրատվական գործակալություններում։ Զբաղեցրել է ԱՄՆ պետքարտուղարի գլխավոր speechwriter-ի ու մամլոք քարտուղարի պաշտոնները։ Մերի Թոմբազյանը Կալիֆոռնիայում սիրված ռադիոհաղորդավարներից մեկն է։ Եթերում է 1988-ից։ Այժմ աշխատում է Լոս Անջելեսից հեռարձակվող 94.7 ռադիոկայանում։ Վարում է իր սեփական, երաժշտական ու հասարակական հեղինակային հաղորդաշարը։ Թիմ Քյուրքչյանը Ամերիկայի ամենահայտնի սպորտային մեկնաբաններից է։ Ողջ աշխարհում դժվար կլինի գտնել մեկ այլ լրագրողի, որը բեյսբոլից ու բասկետբոլից այդքան լավ է հասկանում։ Քյուրքչյանը աշխատել է CNN-ի սպորտային խմբագրության համար։ Սպորտ է մեկնաբանել Washington Star, Baltimore Sun, Sports Illustrated թերթերում։ Մայքլ Օզանյանը հեղինակավոր Forbes ամսագրի ավագ խմբագիրն է եղել։ Մինչ այդ զբաղեցրել է Financial World թերթի գլխավոր խմբագրի տեղակալի պաշտոնը։ Եթե իր կարիերայի սկզբում մասնագիտանում էր հիմնականում ֆինանսների հարցում, ապա վերջերս ավելի շատ սպորտի վրա է կենտրոնացած։ Լրագրող ու հեռուստահաղորդավար Ջանետ Շամիլյանին ամերիկացիները լավ են ճանաչում NBC-ի եթերից։ Նա այդ հեռուստաալիքի լրատվական ծառայության առաջատար մեկնաբաններից մեկն է։ Ջանետը հարցազրույցներ է վարել այդպիսի հայտնի մարդկանց հետ, ինչպիսիք են Մայքլ Ջեքսոնը ու Միշել Օբաման։ Ժուրնալիստիկան չի խանգարում նրան դաստիարակել 5 զավակների ու զբաղվել գեղասահքով։ Քեն Դիլանյանը Los Angeles Times-ի մեկնաբանն է։ Այդ թերթում գործի անցնելուց առաջ աշխատել է Philadelphia Inquirer-ում, հատուկ ռեպորտաժներ է արել Բաղդադից ու Հռոմից։ Լրագրողական հաջող հետաքննության համար արժանացել է վաստակավոր լրագրողի Casey մեդալի։ Նախկին գյումրեցի Արաքսիա Կարապետյանը այժմ Կալիֆոռնիայում հայտնի հեռուստահաղորդավար է։ Լրագրողական կարիերան սկսել է Բրբանկ քաղաքի մի փոքր ռադիոկայանում, այնուհետ աշխատել է տեղի կաբելային հեռուստաընկերությունում։ 2010-ից Fox News հեռուստաալիքում եղանակի տեսություններ ներկայացնում։ Այժմ արդեն հաջողությամբ վարում է լուրերի առավոտյան թողարկումները։ Հայտնի լրագրող, հեռուստահաղորդավար ու մեկնաբան Անիտա Վոգելը Fox News հեռուստաալիքի առաջատար թղթակիցներից է։ Նա հարցազրույցներ է արել այդպիսի հռչակավոր մարդկանց հետ, ինչպիսիք են Բիլ Քլինթոնը ու Դալայ Լաման։ Ծագումով հայ ամերիկացի լրագրողներից թերևս ամենահայտնին Դեյվիդ Իգնատիուսն է։ Նա եղել է Washington Post-ի գլխավոր խմբագրի տեղակալը, International Herald Tribune-ի պատասխանատու քարտուղարը։ Հարցազրույցներ է արել աշխարհի ամենաազդեցիկ մարդկանց հետ։ Նրա զրուցակիցներն են եղել Ջորջ Բուշը, Ժակ Շիրակը, Շիմոն Պերեսը, Մահմուդ Ահմադինեժադը, Բաշար Ալ-Ասադը։ Դեյվիդ Իգնատիուսը արժանացել է մի շարք երկրների պետական պարգևների, այդ թվում Ֆրանսիայի պատվո լեգիոնի շքանշանի։ Հետաքրքիր է, որ լրատվամիջոցների ասպարեզում տարբեր երկրներում հայերը հաջողության են հասնում ավելի արագ, քան այլ բնակավարներում, անգամ Թուրքիայում կան շատ ազդեցիկ մամուլում, հեռուստատեսությունում ձեռքբերումների հասած հայեր։ Ինչն է կարծում եք պատճառը։ Ինչու օրինակ կինոյում կամ այլ ոլորտում չի հաջողվում հայերին այդքան արագ ապացուցել, որ իրենք ինչ-որ բան արժեն, իսկ լրատվամիջոցներում դա հաջողվում է ավելի արագ անել։ Վստահ չեմ, որ ինձ ասածը ճիշտ է։ Բազմաթիվ հայտնի հայ դերասաններ, երաժիշտներ կան, բայց հեռուստատեսության ու մամուլի ասպարեզում հաջողությունների հասած հայերը իսկապես ավելի շատ են։ Չեմ կարող ասել, թե ինչի շնորհիվ է այդպես, բայց ես հպարտ եմ դրանով։ Էլինա, գիտեմ, ձեր ընտանիքը սերտորեն կապված է Հայաստանի հետ, իսկ դուք անձամբ։
I haven't been to Armenia since I was 16. Հայաստանում վերջին անգամ եղել եմ, երբ 16 տարեկան էի։ Անպայման կրկին կգամ։ Մտադիր եմ որդուս Հայաստանում մկրտել։ Հայաստանը առանձնահատուկ տեղ է զբաղեցնում իմ սրտում, բայց տունս միևնույն է Ամերիկան է։ Այստեղ եմ աշխատում, այստեղ է ընտանիքս, այստեղ եմ ինձ լավ զգում։ Իմ ինքնության մեջ հավասար դեր են խաղում իմ հայ լինելն ու ամերիկացի լինելը։ Մեկը մյուսին բոլորովին չի խանգարում։ Ամեն ինչ անելու եմ, որ զավակներս էլ կապված լինեն հայրենիքի հետ։ Այդ պատճառով ուզում եմ Երևանում տուն գնել։ Հույս ունեմ, որ շատ շուտով կկարողանամ Հայաստան գալ։ Ինձ դա հետաքրքիր է նաև որպես լրագրողի։ Ուզում եմ տեսնել հեղափոխությունից հետո տեղի ունեցած փոփոխությունները։ Ուզում եմ հարցազրույց անել Նիկոլ Փաշինյանի հետ։ Իսկ չեք մտածել երբևէ, որ հայկական հեռուստատեսությամբ էլ կարող եք ինչ-որ մի նախագիծ իրականացնել։ I don't think so because again, Չեմ կարծում, որ դա իրատեսական է։ Իմ հայրենը այդքան լավը չէ։ Այ հիմա էլ ձեզ հետ զրուցելիս ստիպված եմ անգլերեն խոսել։ Թեև ձեր հարցերը լավ հասկանում եմ։ Ես լավ չեմ պատկերացնում հայաստանցի հեռուստադիտողի պահանջները, սպասելիքները։ Դա հաշվի առնելով, կարծում եմ ինձ դժվար կլիներ մրցակցել տեղի լրագրողների հետ, որոնց պրոֆեսիոնալիզմը ես բարձր եմ գնահատում։ Ես ինձ ավելի հարմար եմ զգում ամերիկյան հեռուստաեթերում։ Ավելի լավ է ես իմ գործով այստեղ զբաղվեմ։ Կարծում եմ այստեղ ես ավելի շատ օգուտ կարող եմ բերել։ Էլինա 100 հազարավոր ամերիկահայեր առավոտյան հեռուստացույց միացնելիս եւ ձեզ տեսնելիս հպարտության զգացում են զգում։ Կարևոր առաքելություն ունեք այստեղ ամերիկացիների առջև հայերին եք ներկայացնում։ Շնորհակալ եմ, որ ձեզ հաջողվում է այդ առաքելությունը փառքով կատարել։ Շնորհակալություն։ Մի ավանդական նվեր ունեմ հաղորդաշարի բոլոր հերոսներին, սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը կոչվում է Աշխարհի հայերը։ Մադատով ընկերությունը այն արտադրել է ընդամենը 100 օրինակով, սա 58-րդ օրինակն է։ Ամուսնու հետ համտեսեք հաջողով։